Ամեն զբոսաշրջիկ նկարվում է այս դռան մոտ։ Տեսնենք, գուշակենք ինչ է ստեղ լինելու, քանի որ վերանորոգման մեջ է այս տարածքը։ Հիմա ցույց տամ, ոնց կարող ենք մենք հայերս չնկարվենք եւ չնշենք Սահակ Սահակյան Արտ մուզեումի էջը, որը կա ամեն տեղ Google-ում եւ ունի արդեն իր կայքը, եւ անպայման համեցեք Սահակ Սահակյան Արտ մուզեում եւ իմացեք մեր մեծերին արվեստի ոլորտում։ Այս դուռը երկու կողմանի է եւ բազմաթիվ սիմվոլիկայով լի, փորագրած կարմիր փայտի վրա։ Տարիներ անց Սահակ Սահակյանը իր ձեռքերով այս ամենը ստեղծել եւ արել էր, անգամ այս ռուչկան օրիգինալ է եւ իր աշխատանքն է։ Եւ ստեղ իր ինիցիալները իհարկե կան՝ Սահակ Սահակյան։ Համեցեք իր թանգարանը եւ տեսեք մնացած աշխատանքները՝ յուրահատուկ եւ օրիգինալ։